Դերասան Վարդան Պետրոսյանի գործը հասավ վերաքննիչ դատարան, սակայն տուժողների ու մեղադրող դատախազի ներկայացրած վերաքննիչ բողոքների քննությունը այսօր ապրիլի 1-ին տեղի ունեցավ։ Վարդան Պետրոսյանի պաշտպաններ Սամվել Ջաղինյանն ու Նիկոլայ Բաղդասարյանն ասացին, որ դերասանի ֆրանսաբնակ փաստաբաններ Ժերար Չոլակյանն ու Մարի Լորդոզեն ժամկետների ուշացմամբ են ստացել առաջին այցյանի դատավճռի ֆրանսերեն տարբերակը, իսկ վերաքննիչ բողոքների թարգմանությունը ընդհանրապես չեն ստացել։ Բողոքարկման ժամկետը սպառվում է վաղը, հարգելի դատարան։ Չնայած դուք որոշում եք կայացրել գործով դատաքննություն նշանակելու, բայց կողմի իրավունքն է արձակված դատավճռի դեմ ներկայացնելու վերաքննիչ բողոք։ Մեղադրող դատախազն ու տուժողները չարարկեցին նիստը հետաձգելու և անհրաժեշտ փաստաթղթերը ֆրանսիացի պաշտպաններին ուղարկելու միջնորդությանը։ Նախագահող դատավոր Հենրիկ Տերադամյանը նիստը հետաձգեց մինչև ապրիլի 21-ը։ Երկու երիտասարդի մահվան ելքով ավտովթարի գործով 2013-ի նոյեմբերից անազատության մեջ գտնվող Վարդան Պետրոսյանը հունվարի 29-ին Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջին այցյանի դատարանի կողմից դատապարտվել էր 5 տարվա ազատազրկման և 2 տարով զրկվել տրանսպորտային միջոց վարելու իրավունքից։ Դատարանը, սակայն, առանց քննության էր թողել տուժողների վթարի հետևանքով պատճառված վնասի համար պահանջվող շուրջ 12 միլիոն դրամի քաղաքացիական հայցը։ Վերաքննիչ բողոքով տուժողները պահանջում են բավարարել իրենց քաղաքացիական հայցի տուժող Տաթևիկ Հակոբյանի բուժման համար անհրաժեշտ գումարի մասը, ինչպես նաև խստացնել պատիժը։ Ավելի խիստ պատիժ է պահանջում նաև դատախազ Արթուր Սարգսյանը։ Դերասանի պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը առաջին այցյանի վճռից հետո հայտարարել էր, որ իրենք չեն բողոքարկի դատավճիռը։ Կներկայացնի բողոք ֆրանսիացի պաշտպանը, թե ոչ, Բաղդասարյանը չմանրամասնեց։ Իմ գործողության պահպանում այն օրենքի տառը, որ գործը կարող են քննել միայն բացառապես այն դեպքում, երբ բողոքարկման ժամկետը կլրանա։ Վարդան Պետրոսյանի պաշտպանը բազմիցս հայտարարել է, որ հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի արդիվ սպասվող համաներումը ամենայն հավանականությամբ կտարածվի նաև Վարդան Պետրոսյանի վրա։ Եթե դա էլ տեղի չունենա, վճիռը օրինական ուժի մեջ մտնելուց հետո Պետրոսյանը պատիժը պետք է կրի բաց ռեժիմով։ Սակայն Բաղդասարյանի խոսքով, եթե նմանատիպ դեպքերում վերաքնիչ դատարանը որոշում է կայացնում մինչև համաներումը, ապա դա կարող է խնդիր դառնալ Ամբաստանյալի համար։ Վարդան Պետրոսյանին առավել ձեռնտու է սպասել համաներմանը մինչև վերաքնիչ դատարանի որոշումը։ Շարունակելու է մնալ կալանքի տակ այնքան ժամանակ, համաներումը իրա վրա չազդի, մինչև վճռաբեկ դատարանը որոշում չկայացնի։ Իսկ եթե տուժող կողմը պատահաբար մոռանա ինչ-որ մի փաստաթուղթ գցի, այդ ժամկետը կարող է համաներումը հայտարարել հետո տևի 2-3 ամիս, որտեղ ինքը ամեն անգամ մի թուղթ կմոռանա գցի այդ բողոքին, եւ այդ Ամբաստանյալը, ոչ թե Վարդան Պետրոսյանը ընդհանրապես, Ամբաստանյալը կախվածության մեջ կմնա տուժողի կողմի կամ արտացույց։ Մարդը կմնա անվերջ կալանքի տակ, մինչև համաներման ակտը իր վրա տարածվի, տուժողը կարա արեստականորեն ձգձգի այդ պրոցեսը։ Իսկ այս պայմաններում վիրտուալ գործ եմ ասում, Վարդան Պետրոսյան, այս պայմաններում տուժող կողմի կամ արտացույց դեր չի խաղում, ինքը պատժից կազատվի, ինչքան ուզում ա, տուժող կողմը բողոք բերի, ինքը դուրս կլնի։